Պետաիրավական հանձնաժողովում Տիկին Դատախազի հետ հանդիպմանը բազմաթիվ հարցեր եմ ուղղել եւ հարցերի մի ամբողջ շարք Բագրատ arczepiskopos Գալստյանյանի սրբազանի կողմից է հնչեցվել, որոնք հնչեցվել են պարբերաբար 18 արդարների դատաքննության ժամանակ, բայց Տիկին Դատախազի ենթակա հանրային մեղադրողները այդպես էլ հոդաբաշխ բացատրություն չեն տվել եւ դրա համար Բագրատ սրբազանի փաստաբանական խումբը ստիպված է եղել որպես վկա դատարան հրավիրել գլխավոր դատախազին եւ քննչական կոմիտեի նախագահին։ Առաջին հերթին դիմում եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներին, ովքեր 1 տարի առաջ հունիսին ազգային ժողովում կողմ քվեարկեցին մեր գործընկեր ազգային ժողովի պատգամավոր Արթուր Սարգսյանին անդրմխելիության իրավունքից զերկելու եւ նաեւ կալանավորելու համար։ Գործընկեր պատգամավորներ, նաեւ դիմում եմ մեր հայրենակիցներին, որտեղ անցնող 1 տարվա ընթացքում Բագրատ սրբազանի 18 արդարների սրբազան պայքարի մասին լսել են 1000 ու մի տեսակ սուտ։ Եթե որևէ մեկը, որևէ մեկիդ, որևէ տեղ խափի, դուք բնականաբար կընդվզեք, դուք բնականաբար կբողոքեք, եթե չասեմ ավելի կոպիտ։ Ձեզ պատգամավորներին այս ամբիոնից խափել են, սուտ են խոսել, մոլորեցրել են, դուք էլ հավատալով այդ ցտերին գնացել եւ քվեարկել եք մեր Արթուր Սարգսյանի անդրմխելիության իրավունքից զրկելու։ 1 տարի առաջ այս ամբիոնից Տիկին գլխավոր դատախազը կարդում էր, որ իշխանություն զավթելու հանցավոր նպատակ իրագործելու նպատակով Արթուր Սարգսյանը, Վազգեն Գալստյանյանը եւ հանցավոր խմբի մյուս անդամները պլանավորել են կատարել ահաբեկչություն։ Այն է քաղաքացիական անձանց կյանքից զրկելու, առողջանը ծանր եւ այլն։ Խաբել են դատարանում ներկայացված ամբողջ քրեական գործով չկա գետ մեկ ապացույց, որ ահաբեկչության մասին խոսք լինի։ Տիկին գլխավոր դատախազը ձեր կողմ քվեն ստանալու համար ասել է, այսինքն Արթուր Սարգսյանին վերագրում են օրենսգրքի այսինչ հոդվածներով նախատեսված հանցավոր արարք։ 8-րդ գումարման պատգամավոր Արթուր Սարգսյանի վերոնշյալ հանցավոր արարքների կատարումը հաստատվել է քրեական վարույթի նախաքննությամբ ձեռք բերված մի շարք փաստական տվյալներով։ Ու փաստական տվյալներից մեկը, որ ձեզ ցնցել է եւ նաեւ հասարակությանն էր ցնցել, Տիկին գլխավոր դատախազը ներկայացնում է Բագրատ սրբազանի եւ եւս մի քաղաքացու զրույցի գաղտնալսումից մի նախադասություն։ Բագրատ սրբազան, մենք դրել ենք բանը մենք դրել ենք բանի վրա, համոզենք, քարոզենք, ինչը համոզել, քարոզել, 2 հոգու պիտի պատի տակ գյուլում ես, մի 15 հոգու էլ դնում ես, բանտը պրծավ, գնաց սաղ բնաջնջվում է։ Բնականաբար դուք համոզվել եք, որ Բագրատ սրբազանը 2 հոգու գյուլելու մասին է պլանավորում։ Դուք մտածել եք, մեր հայրենակիցները շատերը մտածել են, որ սրբազան պայքարի կազմակերպիչները մտածել են մարդկանց գյուլելու մասին։ Ձեզ խաբել են։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ մի տարի շարունակ խաբել են։ Ու ասեմ ինչու։ Մոտ 1 ամիս առաջ հանրային հեռուստատեսության եթերում ստիպված 12 րոպե կարդացել եմ այս արտահայտության ամբողջ գաղտնի զրույցը, ձայնագրությունը, որտեղ խոսում եմ Ֆինլանդիայում ծառայության մասին, Ֆինլանդիայի պաշտպանության մասին, որ բոլոր քաղաքացիները ծառայության մեջ են, Շվեյցարիայում նույնը պետք է լինի մեր երկրում, մեր երկիրը պաշտպանված պետք է լինեն այն ամրացված շրջաններ, որ Անդրանիկ Քոչարյանը շատ է սիրում։ Իհարկե, պարտադիր ծառայությունը շատերի սրտով չի լինի, զրույց է։ Զրույց տեսական։ Այդ ժամանակ է սրբազան ասում, դե ոչինչ մեր գյուլեն մի քանիսին կդատեն, ժողովուրդը բոլորը կարգ ու կանոնով կգնա ծառայության։ Այն մի զրուցակիցն ասում, բայց մեր կողմնակիցներից էլ դեմ կլեն, ասում դե պետք է սկսել իրանցից։
էսա, փուչիկ։ Եվ դրանով Արթուր Սարգսյանին տանում են կալանքի։ Արթուր Սարգսյանին վերագրվող, մեղսագրվող արարքներից մյուսը, երբ որ գլխավոր դատախազը այստեղ թվարկել է, թե ինչեր են վերագրվում Արթուր Սարգսյանին։ Փողոցներում շախտալ ավտոմեքենաների անիվները վնասող աստղիկներ, ավտովթարներ ստեղծելու եւ այդ կերպ ճանապարհները փակելու, խցանումներ առաջացնելու նպատակով։ Արդեն մի քանի ամիս է դատը գնում է։ Առավոտվանից գիշեր փաստաբաններն ասում են՝ մի հատ աստղիկ ցույց տվեք։ Իսկ գլխավոր դատախազի ենթական 3 դատախազները քար լռություն են պահում, որտեղ աստղիկ չկա, որովհետև 1 տարի առաջ Արթուր Սարգսյանի կալանքի միջնորդության ժամանակ խաբել են ձեզ, ասել են աստղիկներ կան, դատարանում պարզվել է աստղիկներ չկան։ Այդպես են կարվում քրեական գործերը, այդպես են ազգային ժողովի պատգամավոր, դեռ ազգային ժողովի պատգամավորն է։ Այդպես տասնյակներով, հարյուրներով անցնող տարիների մեր հայրենակիցներ ենթարկվել են պատասխանատվության, տարիներ շարունակ գտնվել են անազատության մեջ, տարիներ շարունակ դատերը շարունակվում են։ 26 թիվն ենք ժողովուրդ, 23 թվականի սեպտեմբեր 19-ի կառավարության շենքի դեմ տեղի ունեցած բողոքի գործողության հարցում ձերբակալված մարդիկ մինչև հիմա դեռ դատարան են գնում։ 24 թվի նույն սրբազան պայքարի քաղաքացիները, որ բռնվել են, խոշտանգվել են, ծեծ են կերել, այսօր տնային կալանքի կամ այլ անազատություն պայմաններում են, շարունակում են գնալ դատարաններ։ Մեղադրանքը հնչում է, հետո դատարաններում այլևս հանրային մեղադրողները չեն կարողանում ապացուցել։ Դեռ քննչական կոմիտեի պետի հերթը գալու է։ Մի հատ տեսնենք, այդ ո՞նց է այդպես լինում, որ Կիրակի օրով քննչական կոմիտեի քննիչը որոշում է մի ամբողջ Արագածոտի թեմի քահանայի դասին, անմա եւ Սուրբ Պատարագի ճիշտ ժամին կանչի հարցաքննության։ Ո՞նց է լինում դա։ Ո՞նց է լինում, որ հոգևոր գերագույն ժողովից առաջ մեկ էլ 6 սրբազանի դեմ հարուցվում է մի մտածածին քրեական գործ եւ նրանց երկրից բացակայելու արգելքով խոչընդոտում են Հայաստանի Հանրապետության տարածքը 2 օրով զրկել։ Տիկին գլխավոր դատախազին շատ այլ հարցեր կար, բայց այսին պարտքը համարեցի կենտրոնանալ այս մի դեպքով, որտեվ սրբազանը եւ 18 արդարները անարդար կերպով 1 տարի շարունակ զրկված են ազատությունից, որտեվ մեր գործընկեր Սարգսյան Արթուրը 1 տարի շարունակ զրկված է ազգային ժողովի նիստերին մասնակցելուց, որտեվ հիմա պատգամավորի թեկնածու է ինչպես շատերս, բայց զրկված է իր ընտրողի հետ շփվելու հնարավորությունից։ Այն Արթուր Սարգսյանը, որ իր ամբողջ գիտակից կյանքը քաղաքացիների հետ շփվելու որևէ վաղ անհանգստություն չի ունեցել։